Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ժողովուրդ ջան, շատ սիրելի ժողովուրդ, հայրենիք ունեցող մարդիկ, ոչ թե ոմանց նման անհայրենիք, միայն հացի և փողի մոլուցկով ապրող, ուրեմն վստաց այնս լսում է ամեն տեղ, չէ՞։ Առաջին իմ հորդորն է ձեզ, որ շատ հանգիստ ու շատ խաղաղ լինեք, որևէ ձևով, որևէ կերպով, անկախ նրանից, թե որքան վիրավորված եք և անկախ նրանից, թե որքան վիրավորական այսքան ոստիկան այստեղ տեսնելը, անկախ այդ բոլորից լինեք շատ հանդարտ, խաղաղ, ինչպես ասել եմ, կարկապա։ Մենք գիտենք, հանցագործները շրջապատել են մեզ բոլոր առումներով և կարիք չունենք որևէ ձևով նույնիսկ նրանց վրա նայելու։ Ուրեմն ձեզ խնդրում եմ և հորդորում եմ, որ շատ հանգիստ լինեք, շատ հանդարտ լինեք, մենք ոչ եկել ենք դուր ջարդելու, ոչ պատ կոտրելու, ոչ էլ որևէ կերպով խոչընդոտ հաղթահարել։ Մենք պահանջ ունենք և այդ պահանջը պետք է իրականացվի։ Ուղիղ եթե ուղերձով դիմելու մեր ժողովրդին, ներկա կացության իրավիճակի մասին, ինչպես նաև այսօրվա իշխանություն կոչվածի և նրա գլխավորի հանցանքների և հանցագործության մասին։ Այո, մենք ուղիղ եթեր ենք ուզել այս ստի թագավորության որչից, որը կոչվում է հանրային հեռուստաընկերություն, H1, չգիտեմ ինչով են հանրային ընդհանրապես, Եվ փաստվել է, որ այս ամբողջ ժամանակահատվածում այս հեռուստաընկերությունը ծառայել է միայն իշխանական ուժին, որը իշխանությունը չի խորկում, ԿՊ-ին, միայն։ Եվ այո, մենք պահանջ ենք դրել, որ ուղիղ եթերով պետք է դիմենք լայն հանրությանը, այս ստի թագավորության օջախներից մեկը այս պահին, նաև այդ ճշմարտությամբ լրացնելու իմաստով և բնականաբար մեր ձայնը հասցնելու բոլորին։ Պահանջը դրված է, ուղիղ եթերի պահանջն է դրված, գիտեմ, որ այլ առաջարկներ են արվել, մենք չենք եկել այստեղ ոչ հարցազրույցի, ոչ էլ սովորական սեղանի կողքնստելու, մեզ ինչ-որ մեկը մի պրոպագանդիստ հարցեր տա, մենք էլ դրանով զբաղվենք։ Եթե Պետրոս Ղազարյանի մասին է խոսքը, դրանով կզբաղվի Էդգար Ղազարյանը։ Ուրեմն, մենք ուրիշ բան չունենք անելու։ Ուրեմն, կոչս, դիմումս հանրային հեռուստաընկերության ղեկավարությանն է, ոչ այլ որևէ ուղակի։ Մեկ ժամ ժամանակի մեջ, այս ամբողջ ժամանակահատվածում, ուրեմն լավ կլինի, որ դուք ձեր հանրային պարտականությունն ու պաշտոնը կատարեք, այս հանրության գումարներով եք սնվում, մեծանում և ընդառաջ գաք մեր պահանջին, հանդիպելու համար մեր ներկայացուցիչների հետ և քննարկելու պայմանները եթերին։ Եթե այլ տարբերակներ ու առաջարկներ կունենաք, որոնք կբավարարեն մեր պահանջը և պահանջները, իմտիկ ունենաք։ Այսքանն եմ ասում, հանդարտությամբ, ժողովուրդ ջան, շատ հանդարտ։ Տեսնենք ինչպես են արձագանքելու և ըստ այդ արձագանքել կորոշենք ինչ անենք։ Շատ շնորհակալություն բոլորիդ, ոստիկանության հետ որևէ շփում չունենաք, անգամ մի էլ նայեք այդ ուղղությամբ, իսկապես մի նայեք, ես ամաչում եմ ուղղակի, որ այս շարքերը ոստիկանություն, վայրենիները նստած են խորհրդարանում, ԿՊ-ի շարքում, նստած են կառավարության շենքում, նստած են ամառանոցում և այլ տեղերում, ավելի լավը գնաք հանրության այդ վայրենիներից պաշտպանեք։ Դուք դեռ պատասխանն եք տալու, սիրելի ոստիկանություն, շատ պատասխաններ եք տալու, թե ինչպես այդ լուսաձայնային նռնակները, արգելված միջոցները կիրառեցիք ձեր իսկ քաղաքացիների նկատմամբ, որոնց կոչված էիք պաշտպանելու։ Եվ այո, ասել են,
Նորից կրկնում եմ, մինչև որ չհասնենք արդարադատությանը, պատժին, եւ մինչև ձեր զղջումին չհասնենք, որ տարբեր վայրերում մեզ ասած տեղեկությունը գլուխ եք կողում եւ փորձում եք արդարանալ, մինչև մենք չհասնենք դրան, ես ասել եմ ու էլի կրկնում եմ, դուք ձեր հացը արյունով եք վաստակել, այսքանը։ Հիմա ես ծառայության եք կոչված մի մարդու, որը ստրուկի պես ծնկել է մեր թշնամիների դիմաց, ոչ մեկ, ոչ մի արձագանք, Հանուշ, ոչ մեկին, ինչ ուզում են թող խոսեն, ոչ մի ձայն, ուրեմն ծառայում են մի մարդու, որը ծնկել է թշնամու դիմաց, Հեյդար Ալիև, Էրդողան, եւ ծառայում են, պատվով ծառայում են, ուսադիրները դրել են այդ ծառայության տակ, իրենց էլ լավ են զգում, թող լավ զգան, ինչքան կարող են թող զգան, այս ասածներս էլ իրենց բառապաշարով ասած թող իրենց վրա չվեկալեն, մտածեն ինչ են անելու, շնորհակալություն, ժողովուրդ ջան, հանդարտ, ոչ մի էմոցիա, ոչ մի զգացում չարտահայտել։